Սակամարի աշխատակիցները ցանկանում են իմանալ, երբ աշխատավարձ կստանան կամ կշարունակեն աշխատել, թե ոչ, վերջիններիս հարցերին պատասխանել է գործարանի տնօրենը։ Միջոցառումների շարք նվիրված ֆրանկոֆոնիայի օրերին Հայաստանում մարզում առաջին միջոցառումը Ստեփանավանում ներկա են եղել Ֆրանսիայի դեսպանը, Լորու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը և Ստեփանավանի քաղաքապետը։ Արադարձ Դիակոնիա բարեգործական կազմակերպության ու Լորու մարզպետարանի համագործակցությանը և այդ գործակցության արդյունքներին։ Մարզական դուրսպիտակը ընդունել է Հայաստանի լավագույն սամբիստներին, ընտրվել է Եվրոպայի առաջնությունում Հայաստանը ներկայացնող պատվիրակության կազմը, մոլորակն ամփոփում է սամբոյի Հայաստանի առաջնությունը, և օրվա շնորհավորանքը Լորու փոխմարզպետ Արսեն Դարփինյանից, օրվա կինը դաստիարակչուհի Անահիտ Ասլանյան, մոլորակի հավելվածում կանանց բացառիկ միամսյակը շարունակվում է։ Մոլորակ լրատվականը սկսում է աշխատանքային շաբաթը, բարև ձեզ։ Եվ այսպես Սագամարի աշխատակիցները ցանկանում են իմանալ, երբ աշխատավարձ կստանան կամ կշարունակեն աշխատել, թե ոչ, վերջիններիս հարցերին պատասխանել է գործարանի տնօրենը։ Բողոքներն ու պատասխանները լսել է Վաչե Մատինյանը։ Արմանիսի հարստացման ֆաբրիկայի Բաքում աշխատակիցները ցույցի էին հավաքվել։ Վերջիններս նախ ցանկանում էին ճշտել, թե ինչու չեն վճարում իրենց աշխատավարձերը և վճարելու դեպքում, երբ են վճարելու։ Իսկ աշխատանքի հետ կապված աշխատակիցներին դեռ 2015 թվականի դեկտեմբերին ծանոթացել են, որ գործարանում լինելու են կրճատումներ մինչև փետրվարի վերջ, բայց մինչև օրս ոչ մի աշխատակից չի կրճատվել։ Ինչպես միշտ փողի հարցը, որ աշխատավարձները չեն ստանում, բոլորն էլ այստեղ շուրջ 300 հոգի հավաքված էին, լրիվ ընտանիք պահող շատ դժվար է։ Շուրջ 2 ամիս պարապուրտ աշխատավարձի 2/3 չափը, որ գումար պիտի տային, չեն վճարել։ Երկրորդ հարցն էր, որ աշխատելու և չաշխատելու հարցը, այսինքն մեզ դեկտեմբեր ամսից ծանոթացրել են, որ պիտի կրճատում անեն, չէին արել։ Ուզում ենք ճշտենք, պիտի աշխատենք, թե ոչ։ Աշխատակիցների հետ հանդիպման եկավ Սագամար Փակբաժնի դիրական ընկերության տնօրեն Դմիտրի Պուշկովը, ով ներկայացրեց աշխատավարձերը չվճարելու պատճառը։ Նա նշեց, որ ընկերության հաշիվները ֆինանսների նախարարության կողմից կալանքի տակ են։ Պատճառն այն է, որ 2015 թվականի ամռանը հարկային ստուգումների ժամանակ հայտնաբերվել էր, որ ընկերությունն ունի մոտ 950 միլիոն դրամ հոնորարի պարտք։ Ընկերությունը ակտի հետ համաձայն չէ։ Ընկերությունը հայց է ներկայացրել դատարան, բայց չսպասելով դատարանի որոշմանը, ֆինանսների նախարարությունը սառեցրել է ընկերության հաշիվները։ Սագամար ընկերության տնօրինությունը խնդրանգնամակներ է ուղարկել հարկային տեսչություն, ֆինանսների նախարարություն, ինչպես նաև նախարարի գրասենյակ, որպեսի թեկուզ որոշ ժամանակով կալանքը դադարեցնեն, աշխատավարձերն էլ վճարեն, սակայն պատասխանը բացասական է եղել։ Налоговая инспекция ответила нам отказом. Հարկային տեսչությունը մեզ մերժել է։ Այսօր առավոտյան ֆինանսների նախարարությունը մեզ մերժել է, իսկ նախարարի գրասենյակից դեռ պատասխան չկա։ Մինչ հաշիվները սառեցված են, ընկերությունը ֆիզիկապես հնարավորություն չունի ոչ մի աշխատանք կատարել։ Вообще никакие абсолютно. Իսկ ինչ վերաբերվում է աշխատակիցների աշխատանքին, ապա Պուշկովը նշեց, որ զրուցել է գործարանի նախագահների խորհրդի տեղակալ Սերգեյ Եգանովի հետ։ Վերջինս նշել է, որ վերջնական պատասխան դեռ չկա։ Поэтому скорее всего ամենայն հավանականությամբ կլինեն կրճատումներ։ Աշխատակիցները հուսով են, որ այս հարցին շուտապույտ լուծում կտրվի և իրենց աշխատավարձերը կվճարվեն։ Սագամար ընկերության տնօրեն Դմիտրի Պուշկովն էլ նշեց, որ ընկերության տնօրինությունն անում է հնարավոր ամեն բան, որպեսզի աշխատավարձերը շուտ վճարվեն։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Արմանիս։ Շարունակում ենք թողարկումը։ Միջոցառումների շարք նվիրված ֆրանկոֆոնիայի օրերին Հայաստանում մարզում առաջին միջոցառումը Ստեփանավանում է տեղի ունեցել, ներկա են եղել Ֆրանսիայի դեսպանը, Լորու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը և Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանը։ Անի Հարությունյանն է մանդրամասնում։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության հետ համագործակցության շրջանակներում 2009 թվականից Հայաստանը մասնակցում է Հայաստանում և արտերկրում կազմակերպվող միջոցառումներին։ 2012 թվականի հոկտեմբերին կայացած գագաթաժողովին Հայաստանը դարձել է ֆրանկոֆոնիայի կազմակերպության լիիրավ անդամ, որը իր հերթին նպաստել է առավել ակտիվ համագործակցության։ 2009-2013 թվականներին Հայաստանում ֆրանկոֆոնիայի օրերի շրջանակներում անցկացվել են բազմաթիվ միջոցառումներ՝ հանրահայտ երկիշներ Կարուի, Լարա Ֆաբյանի, Էլեն Սեգարայի համերգները, թատերական գրական միջոցառումներ, ցուցահանդեսներ, երաժշտ
պետական երեկոներ, հեքիաթասացության օրեր, որոնց մասնակցել են հայկական մի շարք ֆրանկոֆոն կազմակերպություններ։ Հայաստանը մասնակցություն է ցուցաբերում նաև ֆրանկոֆոնիայի միջազգային խաղերին, որոնք տեղի են ունենում 4 տարին մեկ անգամ։ Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև հարաբերությունները չեն սահմանափակվում միայն մշակույթով, այսօր Ֆրանսիան հանդիսանում է որպես երկրորդ խոշոր ներդրողը Հայաստանի համար Ռուսաստանից հետո։ Հայաստանը եւ ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունը տարեստարին լայնում են համագործակցության շրջանակները, մասնակիցների եւ միջոցառումների թիվը գնալով ավելանում է։ Մարզում մեկնարկած ֆրանկոֆոնիայի օրերի շրջանակներում առաջին միջոցառումը տեղի ունեցավ Ստեփանավան քաղաքում։ Միջոցառմանը ներկայ են Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ժան-Ֆրանսուա Շախպանտիեն, Լորու փողմարզ պետ Տիգրան Բադոյանը, Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը եւ այլ պաշտոնատար անձինք։ Միջոցառմանը հնչեցին ֆրանսերեն լեզվով կատարումներ։ Անիհարությունյան, Ռոբերտ Գյուլզադյան, Մոլորակ, Ստեփանավան։ Անդրադարձ Դիակոնիա բարեգործական կազմակերպության ու Լոռու մարզպետարանի համագործակցությանը եւ այդ գործակցության արդյունքներին ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ 2015 թվականի ընթացքում Դիակոնիա բարեգործական կազմակերպությունը մարզպետանի հետ համագործակցությամբ կատարել է մի շարք ծրագրեր, որոնց ցանկում մեծ են եղել սոցիալական բնույթի ծրագրերը։ Մարզի մի շարք համայնքներում ջրաշենում, մեծ բարնյում, ընտանիքների սոցիալական վիճակը գնահատելով հաճարի եւ կարտոֆիլի տրամադրման ծրագիր է իրականացվել։ Իսկ Հավարթաբլուրում, Վանաձորում եւ Կուրթան համայնքներում մեգական ընտանիքի տրվել են անասուններ։ Սինդի օգնությունը մարզում պարբերական բնույթ է ստացել։ Այս տարի Սինդի բաշխման ծրագիրը 3 փուլով է ընթացել եւ գրեթե 2000 արկղ տրամադրվել է սոցիալապես անապահով ընտանիքներին։ Աշխարհագրությունը բավականին լայն է եղել, ընդգրկվել են նաև գյուղական համայնքներ, ամեն վերջին ծրագրով բաժանվել է քաղաքային համայնքներին՝ Ստեփանավան, Տաշիր, Վանաձոր և ուրեմն Ալավերդի քաղաքներին։ Լոռու մարզպետարանի ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետի խոսքով ընտրության խնդիրն ամենաբարդն է, և որպեսզի հասցական լինեն օգնությունները, ծրագիրը ընդգրկեց նաև հասարակական կազմակերպությունների, սոցիալական ծառայությունների, համայնքների, դեմս խնամակալության և հոգաբարության հանձնաժողովների, քանի որ հիմնական սոցիալապես անապահով ընտանիքները վերջինների շահառուներն են։ Այսպիսով վերջին փուլում տրվեց 600 արկղ սնունդ, որից 250-ը Վանաձորում, 200-ը Ալավերդիում, մնացած մասը Տաշիր և Ստեփանավան քաղաքներում։ Մենք գտնում ենք բանակցությունների փուլում Դիակոնիայի ուրեմն ծրագրերի ղեկավարը հանդիպեց Լոռու մարզպետի հետ։ Բանակցությունների արդյունքում ձեռք բերվեցին մի շարք պայմանավորվածություններ, որպիսի ծրագրեր ավրեն նաև կրթական և առողջապահական համակարգերում։ Անահիտ Կարապետյան, Արեն Աղավալյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում 911-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին կխոսենք 911 օպերատոր Աստղիկ Խորխմազյանի հետ։ Աստղիկ, ներկայացրեք, ինչպիսի դեպքեր են գրանցվել մարզում։ Մարտի 13-ից 14-ը ընկած ժամանակահատվածում մեր մոտ ստացվել է մոտ 215 հեռախոսազանգ, բացի տեղեկատվական և խորհրդատվական բնույթի հեռախոսազանգերից գրանցվել է 4 խոտածածկույթի հրդեհի 4 դեպք և 1 սոցիալ կենցաղային բնույթի դեպք։ Եղանակը ինչ անակնկալներ կմատուցի։ Ինչ վերաբերվում է եղանակային տվյալներին, ըստ օթերոթաբանական տվյալների, սպասվում է ջերմաստիճանի նվազեցում մինչև 5 աստիճան ցուրտ։ Կլինեն տեղումներ կարճատև անձրևի տեսքով, հնարավոր է նաև թատցյան։ Շնորհակալություն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Մարզական լուր սպիտակը ընդունել է Հայաստանի լավագույն սամբիստներին, ընտրվել է Եվրոպայի առաջնությունում Հայաստանը ներկայացնող պատվիրակության կազմը։ Մոլորակն ամփոփում է սամբոյի Հայաստանի առաջնությունը բոլոր մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Մարտի 12-ից 13-ը Սպիտակ քաղաքում անցկացվեց Սամբոյի Հայաստանի 2016 թվականի առաջնությունը։ Մասնակցում էր մոտ 90 ուժեղագույն մարզիկ Հայաստանի տարբեր մարզերից, Երևանից, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից։ Համաձայն կանոնագրքի մրցումներն անցկացվեցին մեծահասակների 52, 57, 62, 68, 74, 82, 90, 100 և 100-ից ավելի կիլոգրամ քաշային կարգերում։ Իսկ պատանիների և կանանց առաջնությունը կայացել էր փետրվարի 27-ին Երևան քաղաքում։ Մրցաշարի ընթացքում հայտնի
կդառնան ինչպես Հայաստանի չեմպիոնները, այնպես էլ սամբոյի Եվրոպայի առաջնությունում հայկական պատվիրակության կազմը։ Մեծահասակների Եվրոպայի 2016 թվականի առաջնությունը տեղի կունենա մայիսի 12-ից 16-ը Ռուսաստանի Կազան քաղաքում, իսկ պատանիների ու երիտասարդներինը ապրիլի 7-ից 11-ը Ֆրանսիայի Տուլուզ քաղաքում։ Հավաքական թիմը, որը մրցումների արդյունքներով կազմավորվի, եւ Կազանում Ռուսաստանի դաշնության Կազան քաղաքում մենք կմասնակցենք ուրեմն Եվրոպայի մեծահասակների առաջնության։ Սամբոյի Հայաստանի առաջնությունն առաջին անգամ էր անցկացվում Սպիտակում։ Առաջնությունն ընդանում էր քաղաքի սպորտ դպրոցում, որը վերջերս է կառուցվել Հայաստանի նախագահի աջակցությամբ։ Ես համոզված եմ, որ մեր մշակույթները, սամբիստները կունենան հաջողություններ, կտան Հայաստանի չեմպիոններ եւ նաեւ հայտ կներկայացնեն Եվրոպայի եւ աշխարհի առաջնություն մեկնելու։ Գագիկ Սարակյանը նշեց նաեւ, որ վերջին տարիներին Սպիտակի սամբիստները մեծ հաջողություններ են ունեցել թե Եվրոպայի եւ թե աշխարհի առաջնություններում։ Այս առաջնությունում էլ քաղաքից մասնակցում է 6 մարզի։ Հաշվի առնելով, որ Սպիտակում կա եւ մարզադահլիճ եւ բացակայք մարզիկներ, հնդկապակցյան որոշվեց ծառայություններ անցկացնել Սպիտակում։ Հաշվի առնելով Սպիտակի մարզիկների ձեռբերումը, Սպիտակի քաղաքապետարանի սպորտի և մշակույթի բաժինը հայտ է ներկայացել սամբոյի ֆեդերացիա, որպեսի մրցումներն անցկացվեն Սպիտակ քաղաքում։ Ֆեդերացիայի խորհուրդը քննարկել է և հավանության է արժանացրել առաջարկը։ Առաջնությանը ներկա էր նաև Հայաստանի սամբոյի հավաքականի մարզիչ Վովիկ Խոջոյանը։ Վերջինս նշեց, որ մրցումների նպատակն է ընտրել Եվրոպայի առաջնության մասնակիցներին, ինչպես նաև զարգացնել սամբո մարզաձևը Սպիտակում։ Մենք Հայաստանի չեմպիոն արդեն իրավունք է ստանում մասնակցել Եվրոպայի առաջնությանը, կան քաշեր, որ կան աշխարհի Եվրոպայի չեմպիոններ։ Էլի դրանց պայքարից ուժեղագույնին կընտրենք եւ կտանենք Եվրոպա։ Առաջնության վերջում Հայաստանի սամբոյի 2016 թվականի չեմպիոններ ճանաչվեցին 52 կիլոգրամ քաշային կարգում Տիգրան Կիրակոսյանը, 27 կիլոգրամ քաշային կարգում Մաքսիմ Մանուկյանը, 62 կիլոգրամ քաշային կարգում Հովանես Ալեքսանյանը, 68 կիլոգրամ քաշային կարգում Ռաֆիկ Մանուկյանը, 74 կիլոգրամ քաշային կարգում Արմեն Ղազարյանը, 82 կիլոգրամ քաշային կարգում Դավիթ Գրիգորյանը, 90 կիլոգրամ քաշային կարգում Էդիկ Պետրոսյանը, 100 կիլոգրամ քաշային կարգում Արտուր Բունյացյանը, 100-ից բարձր կիլոգրամ քաշային կարգում Հակոբ Արաքելյանը։ Բոլոր մարզիկները մայիսի 12-ից 16-ը Ռուսաստանի Կազան քաղաքում Հայաստանը ներկայացնելու են Եվրոպայի առաջնությունում։ Հաշամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Սպիտակ։ Հիմա ամենասպասված օրվա շնորհավորանքը լորուփող մարզպետ Արսեն Դարփինյանից, օրվա կինը՝ դաստիարակչուհի Անահիտ Ասլանյան։ Մոլորակի հավելվածում կանանց բացառիկ միամսյակը շարունակվում է։ Օգտվելով նման հնարավորությունից, սրտանց ուզում եմ շնորհավորեմ մեր բոլոր հայ կանանց Հայաստանում, թե Սփյուռքում, մայրերին, քույրերին։ Ես ուզում եմ ցանկանամ բոլոր օջախներում մայրիկներին հատկապես երջանիկ ծերություն, առողջություն։ Ուզում եմ հատկապես խոսքս ուղղեմ մեր հերոս մայրերին եւ հերոս ծնած մայրերին։ Իրենց համբերություն ցանկանամ, իրենք պետք է միշտ իրենց վրա զգան մեր ժողովրդի, մեր պետության ուշադրությունը, որը եւ ինձ թվում է արվում է։ Ես ուզում եմ բոլոր ընտանիքներին ցանկանամ խաղաղություն, նման մայրերը արդեն քանակապես քիչ լինեն մեր հանրապետությունում, որովհետեւ կինը միշտ եղել է տղամարդու կողքին։ Մենք ունենք շատ հերոս կանանց օրինակներ, ովքեր իրենց գործելակերպով, իրենց կին լինելով ընտանիքում արել են ամեն ինչ, որպեսզի օջախը կայանա, որպեսզի ծնվեն հայրենասեր մարդիկ, զինվորներ։ Ես ուզում եմ խորին շնորհակալությունը հայտնեմ նաև այն մայրերին, ովքեր այսօր հերոսաբար տանում են իրենց վիշտը և հպարտանում են, որ ծնել են այդպիսի որդիներ։ Ուզում եմ բոլոր ընտանիքներին երջանկություն և մեր ուշադրության կենտրոնում լինեմ, որովհետև կինը առաջ երթին
կանացի լինելով անկախ իր գրաված դիրքից հասարակության մեջ, ըստ իր վարած պաշտոնների, միշտ ուշադրության և հարգանքի կարիք ունի։ Եվ պետք է մենք ամեն ինչ անենք, որ նրանք ամեն օրը զգան, ոչ միայն մարտի 8-ին, ապրիլի 7-ին կամ միամսյակում, այլ ամբողջ տարվա ընթացքում, որովհետև իրենք են մեր թիկունքը, իրենք են մեր ընտանիքների հոգսը կրողը, մեր երեխաներին դաստիարակողները։ Շնորհավորում եմ սրտանց բոլոր կանանց, քույրերին, մայրերին։ Բոլոր նրանք, ովքեր մանկապարտեզ են հաճախել, այս երգի հնչյունները կհիշեն ավելի լավ, քան որևէ բան աշխարհում։ Մանկության ամենաբարի, ամենագեղեցիկ ու ամենատպավորիչ մեղեդին նվագում է Ալավերդու երկրորդ մանկապարտեզի դաստիարակչուհի Անահիտ Ասլանյանը։ Վերջինս մանկապարտեզում աշխատել է ուղիղ 45 տարի և դժվար չէ ենթադրել, թե քանի փոքրիկ է եղել այս կնոջ խնամքի տակ։ Կյանքն առանց երեխաների չի պատկերացնում, բոլոր երեխաներին հիշում է անուններով, մանկապարտեզն ավարտելուց հետո էլ հետևում է, թե որ երեխան ինչ բարձունքի հասավ, դու պիտի պաշտոնյա դառնաս, դու բժիշկ, դու էլ մանկավարժ, ու այսպես շարունակ։ Երեխաներին արդեն հասուն տարիքում հետևելը ինքնանպատակ չէ, ցանկանում է իմանալ, համապատասխանել են արդյոք ենթադրությունները։ Փոքրիկներին առաջին քայլերն անելիս դաստիարակելը պատասխանատու է ավելի քան որևէ գործաշխարում, ասում է Տիկին Ասլանյանը։ Այս գործում ամենակարևորը սերն է, հետո համբերատարությունը։ Վերջին իմաստով դաստիարակչուհու բախտը փոքրինչ բերել է, սիրում է անգամ չարաճճի երեխաներին, երբեմն մի փոքր ավելի շատ։ 44-ն էլ սիրում են, ամենք են իրացել է, ինչ-որ բաց սիրում են բոլորին։ Մանկությունը մի թռչուն է, թելով կապված մեր սրտերից, թելը փոկում է նա թռչուն ու հեռանում է մեզանից։ Իսկ մանկությունը մի թռչուն է, թելով կապված մեր սրտերից, թելը փոկում է նա թռչուն։ Կինն ապրում է երեխաներով ոչ միայն աշխատավայրում, և պատահական չէ, որ փոքրիկները ևս շատ են սիրում դաստիարակչուհուն։ Պատմում է, որ այս տարի ևս մեկ անակնկալի է եկել, բակի փոքրիկները միջոցառում են կազմակերպել և որպես պատվավոր հյուր հրավիրել են Ասլանյանին։ Դե բնականաբար վերջինս հերթական անգամ մանկանալու առաջարկը չի մերժել, սիրված դաստիարակ լինելու գաղտնիքը հենց դրա մեջ է, պետք է փոքրիկների բոլոր նախաձեռնությունները ողջունել ու սա տարկանգնել նրանց։ Ամբողջ կյանքի ընթացքում, չնայած տարիքին, փորձել են նմանվել երեխաներին, և դա նրան ինչ խոսք հաջողվել է։ Անկեղծությունը երեխաների, շատ են պարզ, շատ միամիտ են, շատ պարզ են, ինձ մայ այրանք դրանով տարբերվում են մեծերից, շատ են պարզ երեխաները, շատ են բարի։ Այցը Անահիտ Ասլանյանի տուն զարմացրել էր կնոջը, ասում է աշխատանքային 45 տարիների ընթացքում բազմից է ուշադրության արժանացել, բայց այս ձևաչափով երբեք։ Հաշտվել է այն մտքի հետ, որ սովորաբար ուշադրության են արժանանում մանկավարժները, վաստակավոր բժիշկները և այլն, բայց մանկապարտեզի դաստիարակչուհիները ոչ այդքան հաճախ, ուստի անակնկալը հաջողված էր։ Եվ Միջնի Աննա Մարտիրոսյանը հյուրընկալողի հետ կխաղարկի նվերը, կինը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ։ Բոլոր կանանց, բոլոր մայրերին, քույրերին, առողջություն, երջանկություն, սեր։ Հիմա արդեն շնորհավորանք նախաձեռնությամբ Տրոյա Կրեդոյի, աջակցությամբ Ֆորտունայի ու Լորո Մարսպետարանի խաղարկության արդյունքում դաստիարակչուհուն բաժին է հասնում Diana Travel տուրիստական գործակալության կողմից տրամադրված Դիլիջանի հաղարծին հյուրանոցում հանգստի ուղեգիր 2 անձի համար։ Հարց, ում հետ գնալ հանգստանալու։ Կամ քույրիկիս, կամ աղջկաս, բայց երևի աղջկաս հետ։ Դիտի պապան բնա պապա հետ կգնա, բայց որ պապան գնում է, ես արդեն աղջկաս հետ կգնամ։ Հետո վերջնական որոշում դստեր հետ կվայելի միամսյակի նվերը, սիրով կգնար ամուսնու հետ, բայց վերջինս Ռուսաստանից ընդամենը մի քանի օրով է եկել ու նորից պիտի վերադառնա։ Եվ գլխավոր հարցը, հանգստի օրերին ինչպես է դիմանալու առանց փոքրիկների, պատասխանը միանշանակ է դժվարությամբ, ասում է դաստիարակչուհին։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 7-րդ օրը, առջևում է ևս 23 օր ու նույնքան անակնկալ։ Կրիստալ Ֆարմադենտը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։
Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336. Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր Միրավելական մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չխորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Այս կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելական, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ, ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա առայժմ։